Լոռու մարզում հաշմանդամություն ունեն 19382 մարդ։ Հաշմանդամություն ունեցող անձանց աջակցությունը շարունակում է մնալ մարզպետանի առաջնահերթ գործառույթներից մեկը։ Հավաստիացնում է հաշմանդամություն ունեցող անձանց Լոռու մարզային հանձնաժողովի քարտուղարը։ Ինքնաշարժականների թիվը ավելացել է 200-ով, իսկ հաշմանդամների թիվը գրեթե կրկնապատիկ։ Այսինքն, եւ կենսաթոշակառուների թիվն է ավելացել, եւ ուրեմն հաշմանդամություն ունեցող առաջատար ավելացել է երրորդ խմբի հաշմանդամություն ունեցողներին։ Համագործակցությունը ՍՐՏ-ի Հայաստանի Հանրապետության աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության հերթ։ ՍՐՏ-ը նաեւ մարզի ակտիվ կառույցների հետ աշխատանքը մարզի համայնքապետարաններում կառուցվել է ավելի քան 30 ԹԿՀ-հարթակ, շուշ 40-ում մաչելության ապահովման խնդիր կա։ Հաշմանդամություն ունեցող անձանց համար հավասարի մաչելի պայմանների ապահովման համար ուրեմն այդ միջավայրի անարգել և անվտանգ ապահովումը նվազ արդյունավետությամբ ընթացել։ Մարզի 163 կրթական հաստատությունից 103 մարկայի ԹԿՀ-հարթակ, շինարական տեսանկյունից մաչելի են 26-ը, 34 դպրոցում դեռևս ԹԿՀ-հարթակ չկա։ 2016 թվականի ընթացքում առողջարանային ուղեկներով մարզի հաշմանդամության հիմնախնդիրներով զբաղվող հասարակական կազմակերպությունների միջնորդությամբ 40 շահառուներ ուղեկրվել են առողջարան։ Զբաղվածության պետական գործակալության Վանաձորի տարածքային կենտրոնի տնօրեն Արա Արաքելյանը զեկուցեց, որ զբաղվածության աջակցության պետական մի շարք ծրագրերի օգնությամբ մարզում աշխատանքի է տեղավորվել 315 անձ, որոնցից 32-ը հաշմանդամություն ունեցող անձիկ են։ Նա վստահեցրեց, որ հաշվետու տարում լուրջ առաջընթաց է գրանցվել հատկապես գործատուների հետ աշխատանքում։ Մասնավորապես մասնագիտական ուսուցում ներգրավվածությունը 67 անձ, աշխատաշուկայի մամուրցումակ անձանց փոքր ձեռնարկատիրական գործունեության աջակցության տրամադրումը փոքր բիզնեսով զբաղվելու համար 2 անձանց համար, վարձատրվող հասարակական աշխատանքների կազմակերպման 2 ծրագիր, բայց 3 անձ են ներգրավվել։ Հանձնաժողովի անդամ հանդիսացող հասարակական կազմակերպություններն են ներկայացրեցին իրենց աշխատանքները։ Մարզպետը պատրաստակամություն հայտնեց այն մասին, որ մարզպետարանը և մարզի համայնքները պատրաստ են աջակցել հասարակական կազմակերպությունների կողմից իրականացվող ծրագրերին։ Նիզն ավարտվեց պարգևատրմամբ զբաղվածության պետական գործակալության Վանաձորի տարածքային կենտրոնի տնօրեն Արա Արաքելյանը հիմնադրման նորից արդեն 25 տարի աշխատում է և տնօրինում կառույցը։ Սոցիալական ապահովության բնագավառում ներդրած բազմամյա վաստակի հասարակական ակտիվ և արդյունավետ գործունեության Հայաստանի Հանրապետության զբաղվածության մարմինների ստեղծման 25-ամյակի կապակցությամբ բաժանանում է մարզի ղեկավարի շնորհակալագրին և նվերին։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։